Ողջույն բոլորին, այսօր միասին կգործենք այս աքլորը։ Սա ուղարկել է բաժանորդուներից մեկը, նայել եմ իսպանական էջ և թարգմանելով ձեզ եմ ներկայացնում ամբողջը։ Ես շատ-շատ շնորհակալ եմ իրենից, անունը Քրիստինա, եթե սխալվում եմ կներեք։ Իր ուղարկածով ես պարզապես նկար տեղադրեցի իմ էջում և ունեցա պատվեր այս գույների մեջ, դրա համար հենց մի անգամից այս գույներով եմ գործել և սա պատվեր է, վաղը պետքա ուղարկեմ։ Ուրեմն գործել եմ ես, մեզ մոտ արդեն մութ է, այստեղ լույսով եմ ես ցույց տալիս, ուրեմն երրորդ համարի հելունով եմ գործել և մեկ այլ փոքր հելունով, սա պարզապես օգնող որպես արանքները չկաղանալու համար, գործել եմ սովորական ակրիլ թելերով, նորմալ 50 գրամը 130 մետր էստեղի, այս տակի անձերոցիկը ես չեմ գործում ձեր ներկայությամբ, ես տեղադրել եմ Instagram-ում, կարող եք ենտեղ նայել, եթե այսպես թերթեք, երկրորդ նկարն է, ենտեղ Մալինայի գույն է սա, միայն անձերոցիկը իհարկե, Մալինայի գույն է, և նաև կա սխեման, ես գործել եմ այդ սխեմայով, և այստեղ ընդամենը մեկ շարք եմ հանել, նախորդ շարքը հանել եմ, որտև ըստ ինձ նա մեծ կլիներ ավելի, իսկ ինձ հարկավոր էր 27-ից 28 սանտիմ։ Այսպես, սա ընթացքում ձեր ներկայությամբ կարում եմ, իսկ սրանք ամրացրել եմ կլեյով, քանի որ այստեղ ասեղով հնարավոր չէր անցնել, դրա համար սիլիկոնե կլեյով եմ ամրացրել, նայեք տակը այսպես միայն կարերի տեղն է երևում, այսքան աչկերն էլ կրկին ամրացրած են, էլի սիլիկոնի կլեյով եմ ամրացրել իրենց, այսպես ամբողջը գործած ձեզ ներկայացնում եմ։ Ձեզ բարի դիտում։ Ես նշեցի, որ այս անձեռոցիկը, հա, այսպես է կոչվում սա, կարող եք տեսնել իմ Instagram-յան էջում, եթե հանկարծ որևէ հարցեր կառաջանան, քանի որ այնտեղ տեսանյութ չի, այլ նկար է, եթե հարցեր կառաջանան, կարող եք գրել, կարող եք նաև գրել, ես հետո ցույց տամ, քանի որ դա սա պատվեր էր, մտածեցի արագ գործեմ, բայց հենց նույնն եմ գործել, միայն այստեղ մեկ շարք հանել եմ ես, քանի որ ինձ հարկավոր էր 27 կամ 28 սանտիմետր, ես դրա համար հանեցի, եթե ես մեկ հատ էլ գործեի, ինձ մոտ արդեն 29 էր լինելու, երևի թե ավել, հնարավոր է, որ իմ թելը ավելի հաստ է, քան իրականում պետք է գործել, այսպես, ինքը շատ հեշտ է, ուղղակի ինչ-որ երկու հատ գործում եք թել, երկու հատ գործում եք թել, այստեղ 4 հատ, 3 հատ, ինքը բարդություն բացարձակ չկա, եթե ասում եմ, չեք հասկանա, կարող եք ինձ գրել, ես սա առանձին ձեզ ցույց կտամ, սա շատ են օգտագործում, դե ապսեների համար կարող եք իրան մի քիչ ավելի կոպիտ թելով գործել, որպես ապսեների տակի անընդհատ որ տեղադրեք, որ ապսեն դնենք վրան, կախված թե ով ինչպես է, հա, սիրում եք թե ոչ, սա այլ ձվերի համար է նախատեսված, այսպես ինքը, չգիտեմ ինչ ասեմ, պարկ երևի, այսպես ես այստեղ փակել եմ դեպի դուրս, քանի որ մենք որ այստեղ այսպես տեղադրենք, այստեղ մեր հավիկն է լինելու, ակլորիկը, հա, այդպես, ինքը չի երևա, դրա համար ավելի լավ է դրսից փակել, հա, քան ներսից, ներսը թող մաքուր լինի, այսպես, հիմա մենք կգործենք այս պարկերը,
Ուրեմն, ինչ է հարկավոր? Այս հեռու տանը։ Ինչ է հարկավոր սպիտակ թել միայն։ Եվ գործում եք 5 օղակ, 1, 2, 3, 4, 5։ Առաջինից ամրացնում եք, բարձրանում եք 1, 2, և գործում եք ոչ թելով սյուներ։ Ուրեմն սա լինում է 1, 2, գործելու ենք 9 հատ, 3, 4, 5, 6, 7, 8 և 9. Սա շատ չի փակվում, ուրեմն ամրացնում ենք սկզբին, բարձրանում ենք կրկին 1, 2 օղակ և ամեն օղակից գործում ենք երկուական ոչ թելով սյուն։ Առաջինը գործում ենք 1, 2, այստեղ հնարավոր չի տեսնել, բայց նույն անցքից այստեղ պետք է գործենք առաջինը, մեկ սա, պետք է լինի այստեղ 18 օղակ, երկրորդ շարքում, ամեն անցքից այսպես երկուական ոչ թելով սյուն։ Կարող եք վերջում հաշվել, եթե որևէ սխալ լինի, ուղղելու հնարավորություն լինի 2, 4, 6, 8, 10, 12, 14, 16, 4, 6, 6 և 18. Թե չէ, հետո արդեն պետք է ձեր գործածը քանդեք, ավելի լավ է սկզբում արդեն հաշվեք։ 2 օղակ բարձրանում ենք կրկին նույն անցքից, գործում ենք 1 սյուն, հաջորդին գործում ենք ավելացում 1 անցքից 2 սյուն, այսինքն գործում ենք 1, 1 ավելացում, 1 հատ, մյուսը ավելացում, այսպես 1 սյուն, մյուսը նույն անցքից ավելացնում ենք։ Եվ շարքի ավարտին պետք է լինի 27 սյուն։ Մեկ և ավելացում։ Մեկ և ավելացնում եք այսպես, մեկ և այստեղ ևս մեկը ավելացնում ենք, այստեղ պետք ունենանք 27 սյուն։ Կարող եք նաև հաշվել, ինչպես որ ցանկանաք, ես սովորաբար միշտ հաշվում եմ, դա շատ կարևոր է ճիշտ գործելու համար։ Հիմա հաջորդ շարքերը գործում ենք այնպես, ինչպես որ կա, 27 սյուն, գործում ենք 10 շարք, 1, 2, 3, 4, 5, 6, 7, այստեղ մեկը, երկուս հաշվեցի,
մեկ, երկու, երեք, չորս, հինգ, վեց, յոթ, ութ, իննը, տաս։ Ընդհանուր պետք է լինի 10 շարք։ Գործում եք այնպես, ինչպես որ երևում է, չեք ավելացնում, չեք պակասեցնում, 27 այստեղ, 1, 2 անցք է երևում։ Այս փոքր հելունով ցույց տամ, այս 1 և սա 2։ Առաջինը գործում եք, այս հատվածներում շատ-շատ են խառնում։ Առաջինը գործում եք հենց այս իրան միջով։ Եթե ուզում եք գեղեցիկ գործվածքներ ստանաք իրար ամրացնելու համար, պետք է առաջինը հենց գործեք սրա վերևից և արդեն նոր շարունակում եք, ինչպես որ երևում է։ Ես սկզբում, որ նոր էի սկսել, ես զգում էի, որ անընդհատ ինձ մոտ կամ պակասում էր, կամ ավելանում, քանի որ չէի հաշվում և հենց այդ սկիզբը սկսելու ժամանակ խառնում էի անընդհատ, դրա համար պետք է միշտ հաշվել, որպեսզի չսխալվել։ Նման գործվածքներում սխալը արդեն իսկ դեֆորմանում է աշխատում։ Եթե հնարավոր է բլուզների մեջ հետո կարողանաք, բայց նման գործվածքներում միշտ ինքը դեֆորմանում է։ Ուրեմն կհանդիպենք 10 շարքից հետո, որպեսզի արդեն փոխենք գույնը, դուք կարող եք կարմիրով անել, կանաչով, ինչ գույնով որ ցանկանաք։ Հիմա այս հատվածները ցույց տամ, արդեն երբ որ վերջացնում եք, երբ որ նույն անցքից երկու հատ եք գործում, արդեն ոչ թե այստեղ եք այսպես տանջվելով փակում, այլ ընդամենը այ այստեղ, նայք։ Սա մեր երկու ուղակ բարձացածն է, սա նույն անցքում գործած, հիմա մենք այստեղից ենք փակելու, ահա, և կրկին, 1, 2, նայք արդեն ինքը առանձնացել է, նույն անցքից գործում եք, 1 ոչ թելով սյուն և շարունակում եք։ Ահա, գործեցինք, ուրեմն 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, ամրացնում ենք, նայք այստեղ հենց մեր երկուսն է, մենք այստեղից ենք ամրացնում, 1 ուղակ, կտրում ենք, թելը շատ երկար հարկավոր չի, ձգում ենք, և մեր աշխատանքը պտտեցնում ենք, տեսքը այսպես պետք է լինի։ Հիմա փոխում ենք գույնը, գույնը փոխելու համար, այսպես օղակ ենք անում իրեն, անցկացնում ենք առաջին գործվածքի այսպես ինձ առաջինի միջով, վերցնում ենք սա և հանում, քանի որ մեզ հարկավոր է, որ թելեր այս կողմում լինեն, դրա համար այս թելը հանում ենք դուրս, բայց եթե ձեզ հարկավոր կլինի թելը այս կողմում, թելը թողնում եք մյուս կողմում, այսպես ամրացնում ենք, բարձրանում, 1, 2, 3, այսինքն այստեղ, որ ամրացեցինք 1, 2, 3, 4, նույն անցքից գործում ենք 1 թելով սյուն, ամիջապես հենց նույն անցքից, կարող եք նաև գործել թելով սյուն, կարող եք գործել ոչ թելով սյուն,
Ես այս անգամ կգործամ ոչ թելով սյուն, բաց եք թողնում մեկ, երկու, երորդից կրկին, կամ թելով սյուն, կամ ոչ թելով սյուն, ինչպես որ կուզեք, բարձանում եք մեկ, երկու, երեք օղակ, շառնակում եք այսպես, կրկին, մեկ, երկու, երորդից, գործում եք ոչ թելով սյուն, մեկ, երկու, երեք, և նույն անցքից գործում եք եվս մեկ ոչ թելով սյուն, այսպես, իմ աշխատանքից այսպես լինում իմ ձեռքերը, ուրեմն, մեկ, երկու, երեք թողնում եք, երորդից գործում եք ոչ թելով սյուն, մեկ, երկու, երեք, և շառնակում եք նույն անցքից, եվս ոչ թելով սյուն, կրկին, մեկ, երկու, երորդից գործում եք, ոչ թելով սյուն, մեկ, երկու, երեք, նույն անցքից, կրկին, ոչ թելով սյուն. Եթե թելով սյուն էր անեք, ինքը ավելի բոյով է լինում. Պարզապես ես մտածում եմ թելս չի բավականացնի, բավական թել օգտագործեցի, այսինքն 50 գրամ, հա, այդպես ասեմ, 50 գրամ, եթե ձեր թելը մի քիչ հաստ է. Կան 50 գրամ, որ իրանք ուրիշը շատ քիչ են, հա, մետրը, պետք է մոտավոր մետրը 130-ից 150 վերցնեք, եթե ուզում եք իմ գործվածքի նման լինի. Կրկին, մեկ, երկու, երորդից, մեկ, երկու, երեք, և նույն անցքից, ոչ թելով սյուն, կրկին, մեկ, երկու, երորդից, ոչ թելով սյուն, մեկ, երկու, երեք, նույն անցքից, մեկ, երկու, երեք, ոչ թելով սյուն, մեկ, երկու, երեք, այսպես, նույն անցքից, ոչ թելով սյուն, եվս մեկը, մեկ, երկու, երորդից, մեկ, ոչ թելով սյուն, մեկ, երկու, երեք, և նույն անցքից, ոչ թելով սյուն, հիմա մենք ամրացնում ենք այս առաջինին, ես երևի փոխեմ հելունը, ոտև հիմա թելը, որ թակցնեմ, փոխելու եմ հելունը, քանի որ հաստ է թելը և ուզում եմ, որ ամուր լինի թակցնելը, այսպես, եթե ունեք փոքր հելուն, կարող եք այդ հելունի օգնությամբ շարունակել, և լավ ձգում եք այստեղ, հիմա այստեղ մնացել է սպիտակ թել, մենք հիմա կթակցնենք այս թելերը, ամբողջը բերում ենք այս կողմի վրա, որ մեր ներսի կողմից մաքուր լինի, և այստեղ սկսում ենք թակցնել, փոքր հելունը ինչի համար է լավ, որ ամեն արանք ինքը կարողանում է մտնել, և հեշտությամբ մենք կարողանում ենք իր հետ աշխատել, այսպես,
Ահա։ Ուղում ենք այստեղ եւ շարունակում ենք թաքցնել։ Ինչքան հնարավոր է փորձեք նեղ արանքներ մտնել, որպիսի թելը ամուր ֆիքսվի ներսում։ Եվ այսպես մի փոքր իջնում ենք ներքև, շատ չէ։ Մի փոքր իջնենք, բավական է։ Ահա, կարող ենք արդեն կտրել։ Եվ վերջ։ Եթե ինչպես ձիք եք գործում, իրան մի փոքր թուլացնում եք, ահա։ Եվ պատրաստ է։ Հիմա փորձենք ձուն։ Ահա, սա մեր ձուն։ Հիմա փորձում ենք տեղադրենք նեք։ Մենք իրան հետո ֆիքսելու ենք, կան մարդիկ, ովքեր որ կլեով են ֆիքսում, բայց ես երևի թե կկարեմ։ Ահա։ Եվ այսպես ձվիկները շարում եք ներսի։ Եվ հանելն էլ բավական հեշտ է։ Ընդհանրապես կարող եք այսպես անել եւ հանել։ Հիմա թարս կողմից է։ Մեզ հարկավոր չի իրան շատ թույլ անել, որ ձուն պետքա որ ինքը մի քիչ այսպես ստիպողաբար, հա, մտնի, ոչ թե միանգամից ինքը գլողա։ Իսկ այսպես շատ գեղեցիկ է։ Ահա։ Հիմա սկսում ենք գործել։ Այսպես գործում եք, ես վերջում կասեմ, մեզ քանի հատ է հարկավոր։ Երևի 12 հատ էստեղ էլ, որ հաշվում ենք, երևի թե 12 հատ, ես ձեզ հետո կասեմ։ Հիմա արդեն կշարունակենք գործել մեր ակլորիկ։ Ակլորի համար հավաքում ենք 5 օղակ, 1, 2, 3, 4, 5։ Ամրացնում ենք առաջինին։ Ահա։ Բարձրանում ենք 1, 2 օղակ։ Եվ գործում հավաքում 9 ոչ թելով սյուն։ Երեք, չորս, հինգ, վեց, յոթ, ութ, ինը, երկու, չորս, վեց, ութ, ինը։ Եվ այստեղ, որ մենք 2 օղակ ենք բարձացել, դա թողնում ենք, անցնում ենք այս մյուսին։ Հիմա կրկին բարձրանում ենք 1-2 օղակ, թելենք վերցնում և ամեն անցքից գործում ենք 2-ական թելով կիսած սյուներ, թելենք վերցնում և այսպես կիսատ 1 և 2, նույն անցքից կրկին թելենք վերցնում, 1 միանգամից ենք անում եւ 2 շարունակում ենք, 1 եւ 2 շարքի ավարտին պետք է ունենաք 18 ոչ թելով կիսած սյուներ։ Գործում ենք ինքնուրույն, ամրացնում ենք մեր առաջինին այստեղ, շարունակում ենք 2
թել օղակ բարձրանում ենք, թել ենք վերցնում, գործում ենք 1, հաջորդին ավելացում, 1, 2, կրկին, հաջորդը 1, այսինքն գործում եք 1 թելով կիսացիոն, 1 ավելացում, 1 թելով կիսացիոն, 1 ավելացում, 1, 2, 1, և այստեղ 1, 2, մեկ հատ և ավելացում, մեկ և ավելացում, այսպես գործում ենք մինչև շարքի ավարտը, մեկ, մեկ սյոն, մեկ ավելացում, նայք մեկ սյոն, մեկ ավելացում, ամրացնում ենք այստեղ, բարձրանում ենք 2 օղակ, հիմա գործում ենք 1, 2 և ավելացում, 1, 2, շառնակում ենք 1, 2 և ավելացում, այսպես գործում ենք մինչև շարքի ավարտը, 2 սյոն և ավելացում, 2 սյոն և ավելացում, ամրացնում ենք կրկին այստեղ, հիմա բարձրանում ենք 2 օղակ, հիմա պետք է գործենք 3 սյուն և 1 ավելացում, 1, 2, 3 սյուն և 1 ավելացում, նույն անցքից այսպես ավելացնում ենք կրկին, 1, 2, 3 և 1 ավելացում, գործում եք մինչև շարքի ավարտը, ահա, մենք արդեն բավականին մեծանում եմ, մենք դեռ էլի ունենք գործելու, և այստեղ ամրացնում ենք, բարձրանում ենք կրկին 2 օղակ, և այս շարքում պետք է գործենք 4 սյուն, 1, 2, 3, 4 և 1 ավելացում, կրկին 1, 2, 3, 4, 1 ավելացում, այսպես գործում ենք ինքնուրույն մինչև շարքի ավարտը, ահիմա ամրացնում ենք, արդեն բավական մեծ է, այստեղ, բարձրանում ենք 2 օղակ և շառնակում ենք գործել 5 թելով կիսացյուն, 1, 2, 3, 4, Հինգ
Եվ մեկ ավելացում, մեկ, եվ նույն անցքից երկու։ Եվ այսպես շարունակում ենք։ Այստեղ հավաքենք 1, 2, 3, 4, 5 և 1 ավելացում։ Այսպես գործում եք մինչև շարքի ավարտը։ 5 սյուն, 1 ավելացում։ Հիմա ամրացնում ենք իրար։ Եվ հաջորդ շարքում գործում ենք 6 սյուն, այսինքն երկու օղակ ենք բարձրանում, 6 սյուն, 1 ավելացում, 1, 2, 3, 4, 5, 6, 1, 2, 3, 4, 5, 6, և 1 ավելացում, 1, 2. Շարունակում ենք մինչև շարքի ավարտը։ Քիչ-քիչ թոթոլանում ենք, ահա, ամրացնում եք ինչպես միշտ այստեղ։ Հիմա հաջորդ շարքում մենք կրկին ավելացնում ենք և դա կլինի մեր վերջին ավելացումը։ Երկու օղակ բարձրանում ենք, 1, 2, 3, 4, 5, 6, 7 և 1 ավելացում, 1, 2, 2, 4, 6, 7 և 1 ավելացում։ Այսպես կրկին գործում ենք մինչև շարքի ավարտը։ Ահա, քան մեծա, և վերջացնում ենք սրանով, արդեն էլ չենք մեծացնելու, տեղադրում ենք մեր կենտրոնում, բայց դեռ սա ինքը կփոքրանա, կկլորանա, նայք մի ծաքլերա լինելու այսպես, հիմա բարձրանում ենք 1, 2 օղակ, և գործում ենք այնպես, ինչպես որ կա, 3 շարք, այստեղ ինձ մոտ նշումներ եմ արել, էլ ինչպես միշտ ջնջումներով, սա ուրեմն, գործում եք ինչպես կա, 10, 11 և 12-րդ շարքերը, կհանդիպենք 13-ին, այստեղ 13-ին, սա գործում ենք և հանդիպում։ Կրկին թելով կիսած սյուներ, ինչպես որ մենք գործել ենք։ Այսպես, գործում ենք 3 շարք։ Ահա, բարձացանք, բայց ինձ թվում է, որ փոքրայինքը ցածրա, մենք մեկ շարք էլ կգործենք, ինչպես որ կա, բարձրանում ենք 2 օղակ և գործում ենք այնպես, ինչպես որ կա, 4-րդ շարքն է, հա, որ գործում ենք այնպես, ինչպես որ կա։ Ուրեմն սա մեր 13-րդ շարքը պետք է լինի, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 9, 10, 11, 12, 13-րդ շարքն էլ ենք գործում և կհանդիպենք արդեն 14-ին։
Ահա այ հիմա արդեն նորմալ է։ Հիմա ամրացնում ենք իրար եւ շարունակում ենք գործել։ Հիմա այս շարքում պետք է մենք պակասեցում անենք։ 1 2 բարձրանում ենք, գործում ենք 1 2 3 4 5 6 եւ 7 Եվ հիմա պետք է պակասեցում անենք։ Մենք սովորաբար ինչպես որ անում ենք, առաջին թելերից ենք վերցնում եւ պակասեցնում։ Կրկին 1 2 3 4 5 6 7 եւ պակասեցնում ենք առաջին թելից եւ երկրորդ։ Եթե կդժվարանաք, կարող եք այսպես անել, հետո այսպես եւ այս ամբողջը միասին պակասեցնել։ Ես այսպես կպակասեցնեմ, չեմ ուզում այստեղ շատ է գունդ, այսինքն ուրած է լինում, երբ որ այստեղ շատ-շատ է լինում այդպես սյուները ու թելերը։ Եվ այսպես պակասեցնում եք մինչև շարքի ավարտը։ Ահա։ Վերջացրեցինք շարքը։ Ամրացնում ենք այստեղ։ Հաջորդ շարքը գործում ենք այնպես, ինչպես որ կա։ Բարձրանում ենք երկու ուղակ եւ գործում այնպես, ինչպես որ տեսնում ենք։ Ավելացում եւ պակասեցում չենք անում։ Միայն մեկ շարք։ Կհանդիպենք 16-րդ շարքում։ Ահա, հիմա այս շարքում այստեղ ավարտենք, ուրեմն ամրացնում ենք այստեղ։ Այս շարքում գործում ենք 6 սյուն եւ 1 պակասեցում։ 1 2 3 4 5 6 եւ 1 պակասեցում։ 1 2 Եվ շարունակում ենք։ Գործում ենք 6 սյուն, 1 պակասեցում, մինչև շարքի ավարտը։ Ահա, արդեն ինքը սկսում է նեղանալ։ Հիմա նայում ենք մեր թղթին։ 17 եւ 18-րդ շարքերը գործում ենք ինչպես որ կա։ Գործում ենք հիմա սա եւ սա։ Ինչպես որ կա, չենք ավելացնում, չենք պակասեցնում, ոչինչ։ Ամրացնում ենք այստեղ։ 1 2 Առաջին ուղակից սկսում ենք գործել ինչպես որ կա։ Կվերադառնանք երկու շարք գործելուց հետո։
այսինքն 19-րդ շարքում։ Ահա, հիմա մենք դեռ ուշացրել ենք, եթե դուք ինչպես պետք է ամրացնեք թելով, ուրեմն ճիշտ ժամանակն է, նաև մի փոքր էլ երևի ուշացրել ենք, հիմա այստեղ փորձենք ամրացնել, որպեսզի հեշտ լինի հետո մեզ աշխատելը, քանի որ եթե արդեն առավել եւս եթե պետք է կարեք, հիմա արդեն կսկսի ավելի բարդանալ, հետո արդեն շատ դժվար կլինի այստեղ հետևամասից գտնել ճիշտ հատվածը եւ կարել, դրա համար հիմա մենք կգտնենք այսպես ճիշտ երևի փոքր հելունով, ուրեմն գտնում ենք այստեղ եւ սա, ահա, այ մի փոքր պետք է շուտ անենք, սա հիմա քորոցով հաշվում ենք 9 շարք, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 9-րդից, 9-րդը այսպես ամրացնում ենք, որովհետև մենք 9-րդը պետք է արդեն կարենք, հա, այս կողմից էլ անենք, ուրեմն 1, 2, 3, 4, ինչ թվում է երևում է, 5, 6, 7, 8, 9, սա հանենք, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, այստեղից հիմա սա, եթե ցանկանում եք, ճիշտ ասած ինքը հնարավորություն է տալիս լվանալու, բայց եթե դուք ցանկանում եք, կարող եք երկու հատ այսպես գործել եւ արանքում տեղադրել որևէ իր կարտոն կամ պլաստիկ, ինչ որ ունեք, ինչ որ ցանկանում եք, տեղադրեք երկուսը միասին եւ ամրացնեք, կարող եք այդպես անել։ Ուղղակի ես մտածում եմ, որ ինքը սպիտակ է եւ պետք է անընդհատ լվանալ, եթե շատ օգտագործեք, թեկուզ 1 տարի հետո էլ, եթե շարունակեք էլի օգտագործել, կներեք, եթե պետք է շատ օգտագործեք, ուրեմն արդեն ինքը պետք է լվացվի, հա, դրա համար ես չեմ տեղադրում տակը ինչ-որ մի բան, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, արդեն հիմա մի քիչ դժվարություններ է առաջանում, որ մի փոքր շուտ անենք, ավելի լավ կլիներ, կարող եք դուք ավելի շուտ անել, հիմա այս կողմն էլ, 1, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8 եւ 9-րդին, այսպես, ահա, ինքը արդեն հնարավորինս ուրեմն ամրացավ, ճիշտ է հիմա մի քիչ դժվար կլինի գործելը, բայց ավելի լավ է հիմա մի քիչ շատ իրերով գործենք, քան հետո դժվարանանք ամրացնել։ Ես հիմա սա կարեմ, եթե ցանկանաք միասին կարող ենք կարել ընդամենը, ոյ, պետք է տանջանք է սա, այդպես ասեմ, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, այստեղ էլ ամրացնեմ, այդպես մի քանի հատ ամրացնում եք, հետո կարող եք ներսից այդպես ուղղակի սյուն առ սյուն իրար ամրացնել եւ վերջ։ Եկեք մի փոքր միասին անենք, հիմա ասեղը բերեմ, ահա,
Այմա, փորձենք միասին կարել, քանի որ սա ներսի հատվածն է և մենք դեռ սինցիպոն ենք լցնելու, կարող ենք մի փոքր թել թողնել ներսում, որպիսի կապեր չանենք ավելորդ, այսպես, գլխավերևից, սյան գլխավերևից, այսպես թելը թող մնա, եթե ցանկանաք, կարող եք անել, ինչպես որ կարի մեքենան եք կարում, հա, այդպես, չեմ հիշում անունը, ինչպես են ասում, այսպես, հետև առաջ, կարող եք այդպես անել, որ լավ ամուր լինի, դե եթե չոգտագործեք էլ, կարող եք տալ երեխաները խաղան, ստվում է, երևում է, այսպես, հետեք գնում, մտցնում եք և այսպես, հաջորդից հանում, ձերքով մեքենակար, հա, այսպես, որ անում են, այսպես են անում, մի փոքր, որ շուտ անենք, այսքան դժվարություններ չէր լինի, ես մտածում էի վերջացնեմ հետո, բայց պետք ավելի կդժվարանայի, այսպես, տեսանյութը շատ չերկարացնեմ, սրանով ես հիմա կարեմ և կվերադառնանք, այսպես, ամբողջը, այս ինը շարք, այսպես կլորությամբ, այ կներեք, կլորությամբ այդպես պետք անենք, արդեն իրան որ ձգում եք, որ այսպես լինի, ահա կարեցինք, հիմա այս թելերը այսպես ուղակի կապում ենք և թողնում այդպես չենք կտրում, թողնում ենք ներսում, այկ հետևը մասից էլ, այսպես երևում է մեր կարերը, հիմա շարունակում ենք մեր գործվածքը, այս շարքում կրկին պակասեցում ենք անում, բարձրանում ենք երկու ուղակ, գործում ենք 5 սյուն, 1, 2, 3, 4, 5 և պակասեցնում ենք. Կրկին 1, 2, պակասեցնում ենք. Այս շարքը և վերադառնում ենք, 3, 4, 5 և պակասեցնում ենք, ահա, գործում ենք այս շարքը և վերադառնում, հիմա ամրացնում ենք, իրար, այս շարքը գործում ենք այնպես, ինչպես որ կա, այդ կներեք, բարձրանում ենք երկու օղակ և գործում ենք բոլոր անցքերում թելով կիսած սյուներ, կհանդիպենք 21-րդ շարքում արդեն, վերջացրեցինք 20-րդ շարքը, հիմա գործում ենք 21-րդը, մի քանի շարքել կբարձրանանք, երևի արդեն կլցնենք սինցիպոնը, երկու ուղակ բարձրանում ենք, գործում ենք 1, 2,
3, 4 եւ պակասեցնում։ Շառնակում ենք 1, 2, 3, 4 եւ պակասեցնում ենք։ 1, 2։ Գործում ենք մինչև շարքի ավարտը եւ կհանդիպենք 22-րդ շարքում։ Ամրացնում ենք իրար եւ հիմա 22-րդ շարքն ենք, կրկին պակասեցնում ենք 1 2, գործում ենք 3 1 2 3 եւ պակասեցնում։ Շառնակում ենք 1 2 3 եւ պակասեցնում ենք։ Այսպես շառնակում ենք մինչև շարքի ավարտը։ Ահա, այս շարքն էլ ավարտեցինք։ Հիմա հաջորդ շարքով պետք է գործենք այնպես, ինչպես որ կա։ Գործում ենք 1 շարք այնպես, ինչպես կա։ Երկու օղակ բարձրանում ենք եւ շառնակում ենք գործը։ Ինքը իբր քիչ էր մեծ, մենք էլ վրան ավելի մեծ իր կպցրեցինք։ Ահա, այսպես մինչև շարքի ավարտը գործում եք։ Մինչև կհանդիպենք 23-րդ 24-րդ շարքում, այսինքն հիմա 23-ն ենք գործում, կհանդիպենք 24-ում, էլի կփակենք երևի կամ տեսնեմ, հա, ինչպես է, որ մենք հիմա պետք է սինջիպոն արդեն ավելացնենք։ Ահա, հիմա ամրացնում ենք սա իրար եւ արդեն պետք է լցնենք սինջիպոն, քանի որ հետո ավելի շատ կփոքրանա։ Ես այսպես պատրաստել եմ բարակ սինջիպոնա սա, էլի այսպես տակը կտեղադրեմ ուղակի եւ կլցնեմ մնացած սինջիպոնները։ Բավական է։ Ինքը արդեն շատ թոթոլ ակլոր է, քայլա մորթել։ Ուրեմն հաջորդ շարքը երկու օղակ բարձրանում ենք, գործում ենք 1 2 և փակում ենք։ Կրկին շառնակում ենք 1 1 2 և փակում ենք։ Հանդիպենք հաջորդ շարքում, սափակենք։
ամրացնում ենք իրար, ահա, և գործում ենք 5 շարք, ասեմ, ուրեմն, հիմա 24-րդը արեցինք, 25-ից, 25, 26, 27, 28, 29. Գործում ենք այսքանը 5 շարք, ինչպես որ երևում է, ինչպես որ կա, այդպես գործում ենք, այսպես պետք է բարձրանանք, հիմա ակլորի վիզն ենք գործելու. Ինձ թվում է շատ չարժի լցնել, ահա, գործում ենք 5 շարք, ինչպես կա և վերադառնում. Ահա, պետք է ստանաք այսպես երկար վիզ, ահա, հիմա, բարձրանում ենք 2 օղակ, առաջին անցքից էստեղ, գործում ենք 1, 2 և պակասեցում, այս շարքը ամբողջությամբ գործում եք այդպես, 2, ոչ, թելով կիսացյուն և պակասեցում, ինձ արդեն հարմար չի, գործում ենք ինքնուրույն և վերադառնում, ինչև այստեղ, ամրացնում ենք իրար, 1, 2, բարձրանում ենք, հիմա մի փոքր սինձիպոն ենք ավելացնում, որովհետև հեսա ավելի աննեղանալու, այս շարքում է կրկին գործելու ենք, 1, 1, 2 և պակասեցում, կրկին, 1, 1, 2 և պակասեցում, մեկ, 2 և պակասեցում, այսպես գործում ենք մինչև շարքի ավարտը. Հիմա ամրացնում ենք սա իրար, այս շարքը գործում ենք ինչպես որ կա, 2 օղակ բարձրանում ենք, 1, 2 և այսպես ամբողջը. Գործում ենք և վերադառնում, արդեն բավական երկար է, չգիտեմ ինչպես ցույց տալ. Ահա, հիմա մի փոքր էլ մենք էլի սինձիպոն ենք ավելացնում. Այս շարքում հիմա ամրացնենք իրար, մենք կրկին պետք է պակասեցում անենք, 1, 2 օղակ բարձրանում ենք,
մեկ, երկու, մեկ, սա մեկ, երկու, արդեն այդպես պետք է հաշվենք, և պակասեցում, կրկին, մեկ, երկու, պակասեցում, այսպես մինչև շարքի ավարտը, և վերադառնում ենք հիմա, արդեն քիչ-քիչ ինքը պետք է այսպես գա սուրանա։ Գործում ենք երկու սյուն, մեկ պակասեցում։ Ա, ուրեմն լցնում ենք զինջիպոն, կրկին, բայց այնպես ենք անում, որ ինքը տենց շատ չուրի, հա, շատ չենք լցնում, ինք իրան այսպես ձև ենք տալիս անպայման, ահա, հիմա ամրացնում ենք իրար, և հաջորդ շարքը գործում ենք մեկ սյուն, մեկ պակասեցում, կրկին, մեկ սյուն, մեկ պակասեցում, շարունակում ենք, մեկ սյուն, մեկ պակասեցում, այսպես մինչև շարքի ավարտը, հետո կմիանամ էլի սինջիպոն կլցնենք, և արդեն կվերջացնենք։ Ահա, հիմա մեզ օգնության է գալիս մեր մկրատը, որի օգնությամբ հիմա մենք այստեղ կլցնենք, այսպես, և սա, դուք կարող եք փայտիկով կամ որևէ ուրիշիրով լցնել, ահա, այստեղ ամրացնում ենք, արդեն այնքան փոքր է, որ չի երևում։ Հիմա գործում ենք արդեն ոչ թելով սյուներ, մեկ սյուն փոքր, և պակասեցնում ենք, մեկ և երկու, կրկին, մեկ հատ ոչ թելով սյուն, և պակասեցում, և այստեղ մի հատ էլ ամնում, կարծես թե մեկ թելով սյուն, և պակասեցում, այստեղ կարող ենք արդեն փոքր հելունի անցնել, որպեսզի կարողանանք գործել։ Վերջ, այսպես թելենք և կտրում ենք սա։ Սա պետք է չթողենք այսպես շատ, նայեք, հիմա այստեղից մենք հանում ենք այստեղ, և վերցնում սա, և իջեցնում այսպես։ Ոնց որդը մի փոքր իրան այսպես կորություն ենք հա տալիս, ինքը պետք չէ այդպես շատ սուր կանգնած լինի։ Այսպես իջեցնում ենք, հիմա
Այս մեծ հելունով այստեղից որևիցե մի տեղից մտցնում ենք, հանում այստեղ եւ իրան արդեն էլ չենք հանելու, մտցնում ենք ներս։ Թող մնա ներսում ինքը, վերջ։ Հիմա պետք է անենք ինչ է ստացվել։ Հիմա պետք է անենք իր կատարը։